Հարգելի դատարան, ինձամար այդ ձևակերպումները անհասկանալի էին հենց մեղադրանքը առաջադրելու պահին և այն ժամանակ, երբ քննիչին ասացի, այս կամ այս կետը ինչ է նշանակում, այս բառը, այս նախատեսությունը, այս լիազորությունների շրջանակը, քննիչը ասաց, որ ինքը պարտավորություն չունի ինձ պարզաբանելու, եթե ես համաձայն չեմ, ուղղակի որ համաձայն չես, վերջ։ Ես այս ամբողջ ընթացքում բազմաթիվ նաև հրապարակային ելույթներում ասում եմ, որ չեմ հասկանում, թե ինձ ինչի մեջ են մեղադրում։ Դա գաղտնիք չէր։ Ես ինչի եմ սրա մասին ասում, որովհետև դուք ինչ-որ ակնարկ արեցիք մի անգամ, որ ժամանակին պետք է ձեզ պարզաբանած լինեին անցած նիստի ժամանակ, այդպեսի ակնարկ եղավ։ Եվ փաստաբանները այդ շփման ժամանակ միշտ ասում էին ինձ բացատրեք, ինչի մեջ են ինձ մեղադրում։ Որովհետև չի նկարագրված որևէ գործողություն, թե ինչ եմ արել, իսկապես չկա։ Ինչ որ մեղադրանքներ, ինչ որ բաներ, բայց դե ես ինչ դերակատարություն եմ ունեցել, անհասկանալի։ Եվ իմ փաստաբանները ինձ ասում են մենք էլ չենք հասկանում։ Հիմա իմ վիճակը, փաստաբանները չեն հասկանում, չհասկանալով պետք է ինձ պաշտպանեն։ Քննիչը համարել է, որ ինքը այդ պարտականությունը չունի։ Երբ որ դուք հարցը տվել եք ինձ, հասկանալի է թե չէ, եթե դուք այդ պարտականությունը չունեք, ինչի՞ եք այդ հարցը տալիս։ Կամ եթե այս դայլիճում ոչ մեկ այդ պարտականությունը չունի պարզաբանելու, ինչի՞ եք այդ հարցը ինձ տալիս։ Սա ձևական ինչ-որ բան, երևի օրենքի պահանջ է, ենթադրում։ Ուրեմն կա այդ օրենքի բաց, եթե հարց տալիս եք, ուրեմն պետք է ենթադրվի, որ որևէ պատասխան այստեղ պետք է լինի, ու այդ պատասխանը չկա։ Պարզ լեզվով ասած, սա է երևի մեր այս միջնորդության էությունը, այսքանով։